Բարև ձեզ։ Հայաստանում շարունակվում են կոռուպցիոն բացահայտումները։ Ինչպես հայտնի է, ազգային անվտանգության ծառայությունը այս օրերին ստուգումներ է անցկացնում մի շարք սուպերմարկետներում, այդ թվում ԱԱՑ ներկայացուցիչները այցելել են հանրապետական խմբակցության падգամավոր Սամվել Ալեքսանյանի Երևան Սիթի սուպերմարկետների գլխամաս։ Այս եւ այլ հարցերի շուրջ այսօր Factor TV-ի եթերում զրուցում են քաղաքագետ Ստեփան Դանելյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Դանելյան։ Պարոն Դանելյան, ձեր կարծիքով այս կոռուպցիոն բացահայտումները որքան հեռու կգնան եւ ուր կհասնեն։ Մյուս կողմից մենք գիտենք, որ հայտարարվել էր, որ վենդետաներ չեն լինելու։ Ընդհանրապես դուք ինչպես եք գնահատում այդ հայտարարությունը վենդետաների հետ կապված Նիկոլ Փաշինյանի եւ այս բացահայտումները ուր կհասնեն։ Բացահայտումները ուր կհասնեն, ես չեմ կարող ասել, ընդհանրություններ անել էլ նույնպես չեմ ցանկանում։ Ուղղակի մենք կարող ենք քննարկել քաղաքական կոնտեքստով, հա։ Բնականաբար կա հանրային պահանջ այդ կոռուպցիոն սխեմաները բացահայտելու, եւ նաեւ պատկերավոր ասած հանրությունը արուն է պահանջում, եւ որքան նման բացահայտումներ է լինել, բնականաբար այդքան քաղաքական ռեյտինգը կբարձրանա, եւ որքան երկար տևի, հատկապես եթե ընտրություններ լինեն, ընտրությունների նախորդային նենց լուրջ դեմքեր բացահայտվեն, երևի քաղաքական ռեյտինգը 90%-ից էլ կանցնի, հա, տվյալ դեպքում Նիկոլ Փաշինյանի, որովհետև եւ հերապողությունը եւ այսօրվա կառավարությունը հիմնականում անձնավորված է, բացի երևի կրթության նախարարը, որ արդեն ինքնուրույն դեմք է դառնում եւ նույնպես դրական անկալում ունի հանրության կողմից, բայց հիմնականում իհարկե Նիկոլ Փաշինյանի անձնավորումն է։ Եվ եթե քաղաքական տեսակետից նայենք, հանրությունը նման պահանջներ ունի, եւ բնականաբար խոսքեր տրվել, որ ապամոնտաժել այս համակարգը, այս պրոցեսը պետք է ենթադրել, որ կշարունակվի։ Մյուս կողմից հանրության համար անհասկանալի են ներկա կառավարության Նիկոլ Փաշինյանի որոշ նշանակումներ, այսօր եւս նշանակումներ են եղել, մասնավորապես վերահսկողական ծառայության ղեկավարի տեղակալներ են նշանակվել, եւ այնտեղ կա մարդ, ով նախկինում որոշ տեղեկություններով երկեր է գրել Սերժ Սարգսյանի համար, այսինքն այնուամենայնիվ որոշ փոփոխություններ, երբ նախորդների ներկա ցիչներ են ելի նշանակվում պաշտոններում, անհասկանալի են հասարակության համար։ Եթե մասնագիտական առումով են քննարկում, պետք է դիտարկել երկերը որքանով հաջող են եղել։ Եթե երկերը իրոք հաջող երկեր են եկել, եւ երաշխիքը եւ խոսքերը, երևի նախընտրական երկեր, երևի կսարքի նոր երկեր, երևի մասնագիտական հատկություններն են նկատի ունեցել։ Իսկ եթե գլոբալ նայենք, ի՞նչ process է գնում։ Process-ը գնում է փորձարկում նոր քաղաքական էլիտա ձևավորել, հաշվի առնելով նաև այն, որ հինը ամբողջովին վարկաբեկված է, եւ հանրությունը հին դեմքեր չի ցանկանում տեսնել։ Ինչպեսին կլինեն նոր դեմքերը, դժվար է ասել, հնարավոր են, որ նաև հետագայում ինչ-որ մարդիկ փոփոխվեն, դա բնական process է, բայց այնուամենայնիվ, այսինքն հիմնական քաշող ուժը, նորից կրկնեմ, Նիկոլ Փաշինյանն է, եւ հիմնական process-ը իր շուրջն է կատարվելու, եւ որքանով հասկանում եմ, բացի պետական աշինությունից, նաև կուսակցաշինության գործընթացն է գնում, երևի պատրաստում են եկող ընտրություններին, չնայած պաշտի երբ է լինելու այդ ընտրությունը, հնարավոր է, որ նույնիսկ դրա կարիքը չլինի, որտեղ ինչպես գեներալ Սերյաններ ասում, ազգանունը մոռացել են, Սերյան Օհանյանը, Սերյան Օհանյանը, չէ, Սերյան Սարոյանը, Սերյան Սարոյանը, իրենք ինչ ցանկանան կոճակները կսեղմեն, այսինքն սրանից ավելի խելոք խորհրդարան դժվար է գտնել։ Նաև ես կուզենայի իմանալ, մենք նոր արտահերթ խորհրդարանական ընտրությունների դեպքում ձեր կարծիքով ինչ տիպի խորհրդարան կունենանք։ Շատ դժվար է ասել ինչ տիպի խորհրդարան կունենանք, որովհետև նայեք, գործող կուսակցությունները ըստ էության չեն համապատասխանում այն, այսպես հայտարարված Նոր Հայաստանին, որովհետև մենք գիտենք,
գոնե հանրապետական կուսակցությունը, Գագիկ Ծառուկյանի կուսակցությունը, դրանք ծրարներով ըստ համատարածված շատ համոզիչ տեսակետների, ներքին տեսակետների, դրանք մեծ մասը ծրարով գումարներ են ստանում, այսինքն դա ով որ գումարը տալիս է, ով որ կերակրում է, բնականաբար նրան էլ ենթարկվում են, դրա հասարակական քաղաքական կառույցներ չեն, ոչ իրենց արժե համակարգով, ոչ կառուցվածքով, և տեսականորեն երևի պետք է լինի այն կուսակցությունների մասին այնպիսի մի օրենք, որը թույլ չտա նման կուսակցությունները ուղղակի գրանցվեն, նրանք պետք է լուծարվեն, գուցե դաշնակցությունը նույնպես այդ որոշակի ծրարներ է ստանում, այսինքն ստվերային համակարգը, հա, որը հիմա փորձարկում ապամոնտաժել, դա ունի քաղաքական տանիքը, որը նույնպես իր ներքինում ստվերային որոշումներով, ստվերային աշխատավարձներով, նույնպես է ստվերային կառույցներ են, հա, այսինքն սա ֆունդամենտալ հարց է, որովհետև մենք պետք է հասկանանք, եթե մենք խոսում ենք քաղաքական համակարգի մասին, կարող են այն երկրները, որտեղ քաղաքական կուսակցությունները ձևավորում են մի այնպիսի քաղաքական համակարգ, որը կայունություն է լինում, այսինքն եթե կուսակցությունները փոխում են, երկիրը աչի զող ցնցումների չի գնում, հա, կան որոշակի կանոնի կանոններ, որոշակի գաղափարներ, որոնք այդ կուսակցությունները պարտավորում են կատարել, հա, դրանք պետք է լինեն բաց թափանցիկ կառույցներ, և օրենքը պետք է շատ հստակ դա պարտադրի, հա, որ ստվերային աշխատավարձներ, ստվերային որոշումներ, և այդ կուսակցությունները պետք է շատ երաշխավորված ժողովրդավարական կառույցներ լինեն, որ գալով իշխանություն, այդ իշխանությունը նույնպես ժողովրդավարական լինի։ Վերջացնեմ, այսինքն խնդիրը հետևյալն է, պետք է կայուն, ոչ թե լավ կուսակցություն կամ 2-3 կուսակցություն ստեղծել, այլ քաղաքական կայուն համակարգ ստեղծել։ Իրատեսական համարում եք, որ մինչ արտահերտ ընտրությունները կհաջողվի այդ համակարգը ստեղծել, և այսօր նման օրակարգ նոր կառավարության կողմից տեսնում եք, որ նա աշխատում է այդ ուղղությամբ, և այդ ձեր նշած ստվերային կուսակցական համակարգը քանդելուն ուղված քայլեր են արվում, որպեսզի այնպիսի կուսակցություններ գոնե այս կարգավիճակով, դուք ասացիք հանրապետականը, Վարգավաճ Հայաստանը չլինեն, և դաշնակցությունը, եթե ասենք կան այնտեղ ստվերային կամ կոռուպցիոն մեխանիզմներ չլինեն դրանք խորտանում նույն տեսքով։ Դա անելը շատ հեշտ է, շատ հստակ և ճիշտ, տեղ բազմաթիվ նրբություններ կան, կա նաև միջազգային փորձ, կա նաև ամեն երկրի փորձ, որովհետև նույն եթե վերցնենք Իտալիա, Հունաստան, դրանք կոռուպցիոն, հատկապես Իտալիայի մաֆիայի հետ սրտաճած քաղաքական համակարգներ են եղել, և այնտեղ շատ հետաքրքիր մշակումներ կան, դա բավականին հեշտ է անելը, դա դժվար չի, բավականին հետաքրքիր գաղափարներ իրենց նրբություններով, մանրամասներով և այլ գոյություն ունեն, և նաև հայտարարվել է, չէ, նույն հեղափոխության ընթացքում, որ պետք է ընտրություններին պատրաստվել, և նաև նշվել է կուսակցությունների մասին օրենքը, և ևս մի երկու օրենք, և նաև ընտրական օրենսգիրքը չպետք է դիտարկվի տեխնիկական առումով, այսինքն որ ընտրությունները լինեն իրոք մաքուր, ընտրական օրենսգրքում պետք է շատ լուրջ պահանջներ լինեն ցուցակների նկատմամբ, այսինքն ովքեր իրավունք ունեն, որովհետև մենք ունենք երկրներ, որտեղ նշված է նաև բարոյական, նույն Իտալիան, որ Հայաստանի նման, հա, կոռուպցիոն և մաֆիայի սրբաճած համակարգ է, նաև պահանջները դրված ցուցակում պատգամավոր թեկնածու բարոյական կերպարի մասին, և այդ բարոյական կերպարը շատ հետաքրքիր ձևով նույնպես բացվում է։ Բայց նա Բերլուսկոնին բացարձակ չէր համապատասխանում։ Եվ Բերլուսկոնի առջև հիմա այդ դրված է, նա չի կարող լինել վարչապետ իմիջայլոց, հա, այդ պատնեշը դրված է, և շատ-շատ էր առաջ է դրված բավականին խիստ պատնեշ, հիմա Բերլուսկոնին վարչապետ նորից կլինել, եթե այդ օրենքը չգործեր, շատ լավ։ Իսկ ձեր կարծիքով հատկապես ինչ պատնեշներ պետք է դրվեն, որպեսի որոշ մեր քաղաքական գործիչներ, չգիտեմ, կուսակցության ղեկավարները չհավակնեն այլևս նոր պաշտոնները։ Պատնեշները շատ են, այնտեղ հետաքրքիր լուծումներ կա, ուղղակի մեր հաղորդումը թույլ չի տա դրա մասին մանրամասը քննարկել,
բայց կա միջազգային փորձ եւ բացի միջազգային փորձից գոյություն ունեն նաեւ տեղական յուրահատկությունները, որովհետեւ կուսակցությունների մասին օրենքը դա ոչ թե մարդու իրավունքներով եւ այլն միջազգային ստանդարտներ եւ այլն, այլ դա հաշվի են առնում տվյալ երկրի փորձը, պատմական իրավիճակը եւ զարգացման հեռանկարները, ինչպիսի երկիր է փորձը, ինչպիսի երկիր են ցանկանում սարքել, այսինքն դա քաղաքական փաստաթուղթ է առաջերկրին եւ այդ քաղաքական փաստաթուղթում կարելի է նաեւ բացի միջազգային փորձից նաեւ տեղական հետաքրքիր լուծումներ գտնել։ Պարոն Դանելյան, մենք նաև այսօր տեսանք, որ ոստիկանությունը դատարան չբերեց Ժիրայր Սեֆիլյանին եւ մյուսների գործով բանտարկյալներին, Սեֆիլյանին եւ մյուս բանտարկվածներին։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ որոշակի զգուշավորություն կա այս արթիվ Սեֆիլյանի հետ կապված, որտեղ կոնկրետ ոստիկանությունը հայտարարեց, որ ի վիճակի չէ նրանց բերել դատարան։ Քանի որ խոսքը քաղաքական բանտարկյալների մասին է, եւ նույն վարչապետը օգտագործեց, չէ, այդ արտահայտությունը, բնականաբար քաղաքական լուծում է պահանջում եւ քաղաքական որոշում է պահանջում, որքան էլ չասվի, որ դատավորներին պետք չէ զանգել եւ այլն, դատավորները ինքներն են, իրենք են հասկանում քաղաքական լուծումը ինչ է, եթե նույնիսկ ուղղակի իրենց չասվի, հա։ Ինձ թվում է այստեղ քաղաքական լուծում չկա եւ այստեղ շատ բարդ խնդիրներ կան, բացի ներքաղաքական, գուցե նաեւ արտաքին քաղաքական եւ նաեւ այլ հարցեր կան, հա, այսինքն Ժիրայր Սեֆիլյանի դատական պրոցեսը նաեւ որոշակիորեն կապված է ապրիլյան պատերազմի հետ, ապրիլյան պատերազմի ինչ-որ դեպքերի հետ, հա, այսինքն դա շատ բարդ խնդիր է, որը առաջերթին քաղաքական որոշում է պահանջում։ Երևի այդ որոշումը չեն կարող կայացնել, դժվարանում են։ Քանի որ դուք նաև կրոնի ազատության հարցերով եք զբաղվում եւ Religions AM կայքի պատասխանատուն եք, ուզում եմ ձեզ հարցնել, մենք շարժման օրերին տեսանք, որ Սերժ Սարգսյանի հեռացման պահանջին զուգահեռ կա հասարակության մոտ ձևավորվել էր նաև կաթողիկոսի պահանջ, հեռացման պահանջ, սակայն այսօր մենք տեսնում ենք, որ մեր կաթողիկոսը նոր կառավարության, նոր իշխանության այդ պատվիրակությունների առաջին երյակում, քարյակում է։ Սա նշանակում է, որ այլևս այդ պահանջը արդիական չէ եւ այլևս այդ պահանջը, չգիտեմ, իրագործելի չէ։ Պահանջները առաջ են քաշում եւ իրականացնում են, ինչպես մենք տեսանք, հանրությունն է։ Սակայն կաթողիկոս հետ կապված բավականին լուրջ խնդիրներ գոյություն ունեն։ Մենք հասկանում ենք, որ եկեղեցին լինելով ազգային կառույց, տիրապետելով ազգային գումարներին, որ նրան տալիս են, հա, բարերարները որպես ազգային կառույցի, ինքը շատ լուրջ կոռումպացված է ստվերային կառույց է, բայց մենք պետք է հասկանանք, որ կոռումպացված է ոչ միայն կաթողիկոսը, այլ համակարգը որպես այդպեսին։ Դա չի նշանակում, որ եկեղեցում չկան վարույական մարդիկ, լուսավոր դեմքեր եւ այլն, բայց այդ որպես կանոն նման մարդիկ, պայքարող մարդիկ չեն լինում, հա, իսկ պայքարողներից եկեղեցում տարբեր խմբավորումներ կան եւ բավականին ուժեղ, որոնք կաթողիկոսի դեմ են պայքարում, իրանք ոչ պակաս գուցե ավելի կոռումպացված են եւ ավելի վտանգավոր կարող են լինել, քան նույն գործող կաթողիկոսը։ Այսինքն խնդիրը որն է, այսինքն հասարակությունը, եթե պահանջում է կաթողիկոսի հրաժարականը, կամ եթե եկեղեցում կան նման մարդիկ, իսկ կան, որոնք ստերային գործում են եւ բավականին ուժեղ են, իրենք դնում են կաթողիկոսի փոփոխության հարցը, այլ ոչ թե եկեղեցու փոփոխության, եկեղեցու ռեֆորմների հարցը, եւ շատ դեպքերում նրանց պատկերացումները ավելի միջնադարյան են, քան նույն կաթողիկոսի պատկերացումները, որ ընդհանրապես շատ հարցերում պատկերացում չունի, իսկ նրանց պատկերացումները ավելի բացասական են։ Որտեւ նայեք, հա, ասենք հոդվածներ են լինում, որտեղ ակնհայտ է միացնի որոշ ժամանակներից են դուրս գալի, մեղադրում են կաթողիկոսին ինչի մեջ, մեղադրում են, որ նա աղանդավորների դեմ չի պայքարում, չի պատժում, եւ այսինքն եկեղեցու ռեֆորմների խնդիրներ, հա, նույն եկեղեցու մեջ ձևավորված չի, այսինքն սա անձերի փոփոխության խնդիր չպետք է լինի, անձի փոփոխությունը պետք է բերի
եկեղեցու ռեֆորմների հարցադրումով, եւ եթե մենք ուշադիր լինենք պատմությունով, որ տեղյակ է նույն կաթոլիկ եկեղեցում այդ process-ները եղան, որը ավարտեց Վատիկանի երկրորդ ժողովով, այդեղ ֆունդամենտալ որոշումներ կայացվեցին, այդ թվում նաեւ եկեղեցուն ստիպեցին ճանաչել իր պաշտոնապես խղճի ազատությունը, որը սահմանադրական պահանջ է։ Իսկ որ հոգևորականն է Հայաստանում խղճի ազատությունը, որ սահմանադրական պահանջ է ճանաչել, որ հոգևորականն է, որ իր եղբայրներին, մյուս քրիստոնեական ուղություններին աղանդավոր, հերետիկոս կամ վիրավորական արտահայտություններում, որոնց թվում նաև մեր քաղաքացիներն են, այդպես չի դիմում, որ հոգևորականն է դրել այս վերային համակարգը բացելու և ներքին աուդիտի և այլն պահանջներ դրել, որ եկեղեցին է դրել շատ կարևոր խնդիրներ եկեղեցու և դավանաբանությունը ավելի հստակեցնելու և հանրությունը ներկայացնելու, եկեղեցու քաղաքականությունը հանրության կյանքում դնելու, հանրություն պետություն, եկեղեցի հանրություն, եկեղեցի պետություն հարաբերությունների խնդիրը, հա, որ եկեղեցին ընկալվի որպես հանրային կառույց, այլ ոչ թե սպասարկու օրվա իշխանությանը, մենք դա չենք տեսնում, այսինքն կաթողիկոսի փոփոխությունը պետք է այս հարցադրումներից բխի, այլ ոչ թե անձերից։ Շնորհակալություն, պան Դանելյան։ Ես հիշեցնեմ, որ Factor TV-ի եթերում այսօր զրուցում էինք քաղաքագետ Ստեփան Դանելյանի հետ։